Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Բարի գալուստ մեր կախարդական աշխարհ։ Այսօր այստեղ ամեն ինչ լի է լույսերով, ծիծաղով ու մի փոքրիկ կախարդանքով։ Մենք այսօր պատրաստել ենք ձեզ համար շատ հետաքրքիր ամանորյա հարցեր։ Բայց ամանորյա ուրախությունը իրական է դառնում միայն այն ժամանակ, երբ մեր կողքին երեխաներն են։ Ու հենց դրա համար էլ եկեք հրավիրենք մեր առաջին փոքրիկ հյուրին։ Օ! Ինչ գեղեցիկ ես այսօր։ Ինչպես ես, Մարիա։ Լավ։ Կարծում եմ սա լավ սկիզբ է հարց-պատասխան խաղի համար։ Իհարկե։ Ո՞ւմ համար ես այսօր այստեղ եկել։ Ամանորյա հանդեսի համար։ Իսկ դու Ձմեռ պապիկին նամակ գրել ես։ Այո։ Իսկ ի՞նչ ես ուզել։ Ուզել եմ, որ ինձ բերի իսկական նվեր։ Իսկ եթե Ձմեռ պապիկը քեզ հյուր գա առանց նվերի, ի՞նչ կասես իրեն։ Կասեի, որ Ձմեռ պապիկ, բակը բացիր և նվերներ տուր։ Մարի, իսկ քեզ համար ի՞նչ է Սուրբ Ծնունդը։ Ամանոր։ Հետաքրքիր է։ Իսկ ի՞նչ կմաղթես մեր հեռուստադիտողներին։ Ամանոր։ Դե ինչ, շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Իսկ մենք ճանապարհենք Մարիին ու դիմավորենք մեր մյուս փոքրիկ հյուրերին։ Իսկ մեր հաջորդ հյուրերն են Գրիգորը և Հասմիկը։ Ո՞ւմ համար եք այսօր այստեղ եկել։ Ձմեռ պապիկին։ Դու էլ։ Երեխաներ, իսկ ձեզ համար ի՞նչ է Ամանորը։ Ինձ համար ուրախություն։ Ուրախություն։ Իսկ քո համար։ Իմ համար նույնպես։ Օ։ Իսկ եթե Ձմեռ պապիկը պատահաբար ձեզ հյուր գա, բայց առանց նվերի, ի՞նչ կասեք նրան։ Ես չեմ տխրի, տմար նա ամեն տարի ինձ նվեր է բերում։ Պարտաճանաչ բերում է դա։ Ես էլ չեմ տխրի։ Նրան մի փոքր քաղցրավենիքներ կհյուրասիրեմ։ Ինչ բարի են։ Երեխաներ, իսկ տանը ո՞վ է ամենաշատը սպասում նվերին։ Ես և իմ քույրիկը։ Տանը ես, որովհետև ամենափոքրն եմ։ Պարզ է։ Իսկ սիրո՞ւմ եք, երբ հյուրեր են գալիս ձեր տուն։ Այո, շատ։ Ես շատ եմ սիրում։ Իսկ եթե դուք եք գնում։ Էլի ինձ համար շատ ուրախ եմ ես։ Իսկ դու։ Ինձ համար նույնպես ուրախ է։ Լավ։ Երեխաներ, դուք հավատո՞ւմ եք հրաշքներին։ Այո։ Այո։ Ես էլ հա։ Իսկ ի՞նչ հրաշք եք սպասում այս տարի։ Ես սպասում եմ, որ Ձմեռ պապիկին տեսնեմ։ Այո։ Ես էլ եմ շատ երազում, որ Ձմեռ պապիկին տեսնեմ։ Դուք կտեսնեք այդ։ Իսկ ի՞նչ կմաղթեք Ամանորին մեր հեռուստադիտողներին։ Բարի Ամանոր։ Եվ Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Երեխաներ, իսկ դուք հավատո՞ւմ եք հրաշքներին։ Այո։ Այո։ Իսկ ի՞նչ հրաշքի եք սպասում այս տարի։ Ձմեռ պապիկին։ Ահա։ Շատ հետաքրքիր է։ Ես վստահ եմ, դուք երկուսդ էլ գրել եք նամակ։ Իսկ ի՞նչ եք ցանկացել։ Կիթառ։ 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 Իսկ դու։ Տիկնիկներ։ Տիկնիկներ։ Վատ չէ։ Երեխաներ, իսկ ի՞նչ է ձեզ համար Ամանորը։ Գուցե նոր տարվա սկիզբ կամ ամանորյա սեղան, Համեղ ուտելիքներ։ Համեղ ուտելիքներ։ Ես համաձայն եմ։ Իսկ ի՞նչ է Սուրբ Ծնունդը, ըստ ձեզ։ Սուրբ Ծնունդը Հիսուս Քրիստոսի Ահա։ ծնունդը։ Ապրես։ Ապրես։ Երեխաներ, իսկ դուք տանը օգնում եք մայրիկներին։ Այո։ Այո։ Հա։ Նոր տարվա գիշերը դու օգնում ես սեղանը գցելուց։ Այո։ Հա։ Այո։ Դու ճիշտ ասա։ Դու օգնում ես, թե ուտելիքներ ես ուտում։ Օգնում եմ։ Իսկ ես ուտելիքներ եմ ուտում։ Իսկ ի՞նչ կմաղթեք մեր հեռուստադիտողներին։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Դե ինչ, շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Իսկ ես անհամբեր եմ մեր մյուս հյուրերին դիմավորելու համար։ Լավ։ Ալյոնա, տեսնում եմ տիկնիկիդ հետ ես եկել։ Ի՞նչ է նրա անունը։ Ալյոնա։ Շատ հետաքրքիր է։ Քո պես գեղեցիկ տիկնիկ ունես։ Երեխաներ, Իսկ դուք հավատում եք ամանորյա հրաշքներին։ Այո։ Իսկ ինչ հրաշքի եք սպասում այս տարի։ Որ Սուրեն պապիկը մեզ նվեր բերի։ Նվեր բերի։ Ահա, իսկ ես։ Էլի նվեր։ Էլի նվեր բերի, պարզ է։ Նամակ գրել եք, չէ՞, Ձմեռ պապիկին։ Ես չէ։ Չէ։ Իսկ դուք գրել չէ։ Իսկ ինչ կուզենայիք։ Ստիչ։ Ստիչ։ Իսկ դու։ Տիկնիկ։ Ահա։ Երեխաներ, իսկ ըստ ձեզ ինչ է ամանորը։ Տոն։ Տոն։ Ամանորին օգնում եք մայրիկին։ Ինչ եք անում։ Ես ճաշ կտրում։ Տոնածառ զարդարում։ Ինչ ես անում։ Տոնածառ զարդարում։ Տոնածառ զարդարում։ Իսկ դու։ Ճաշ կտրում։ Ճաշ ես պատրաստում։ Ահա, իսկ ես սիրում եմ այդ ճաշերը ուտել։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Ըստ քեզ, ի՞նչ է հրաշքը։ Չգիտեմ, ես էլ քեզ էի ուզում հարցնել։ Դե տեսնում ես, մենք էլ չենք կարողանում պատասխանել։ Մտածեցի, հրաշքը այն է, երբ ինչ-որ մի բանի հանդեպ հույսդ կորցնում ես, բայց այն իրականանում է։ Հասկացա, հրաշքը նրանց համար է, ովքեր հավատում են։ Բարև երեխաներ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք։ Հիանալի։ Երեխաներ, ես շատ հարցեր եմ ձեզ համար պատրաստել ու կուզենայի ձեզ տալ։ Դուք հավատում եք ամանորյա հրաշքներին։ Այո։ Այո։ Իհարկե։ Իսկ ինչ հրաշքների եք սպասում։ Որ խաղաղություն լինի։ Խաղաղություն լինի։ Սեր և ուրախություն։ Սեր և ուրախություն, շատ հետաքրքիր է։ Ինչ է ամանորը ըստ ձեզ։ Ամանորը դա մեր երազանքներն են կատարվում։ Իսկ իմ կարծիքով ամանորը դա այն է, երբ բոլոր երեխաների դեմքին ժպիտ է հայտնվում։ Ապրեք դուք։ Երեխաներ, եկեք մի բան պատկերացնենք։ Ամանորի գիշերը Ձմեռ պապը եկել է ձեր տուն, բայց ոչ մի նվեր չի բերել։ Ես չէի նեղանա, որովհետև կարևորը նվերը չէ։ Կարևորը խաղաղությունն է։ Իսկ դու ի՞նչ կանեիր։ Ես էլ չէի նեղանա և կսպասեի, թե երբ կբերեն նա նվերները։ Իսկ ես կնեղանայի։ Լավ, անցնենք առաջ։ Երեխաներ, իսկ օգնում եք մայրիկին ամանորին։ Այո։ Ինչ եք անում։ Սեղան եմ դնում նրա հետ։ Իսկ դու։ Ես էլ եմ օգնում և նրան օգնում եմ, որպեսզի մենք հավաքենք ամբողջ բնակարանը։ Ապրեք դուք, ապրեք։ Չկմաղթեք մեր հեռուստադիտողներին ամանոր։ Մաղթում եմ, որ դուք լավ լինեք և ձեր երազանքները կատարվին։ Հավատացեք, որ ձեր երազանքները միշտ էլ կատարվելու են։ Դե եկեք բոլորով ասենք. շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Ողջույն, սիրելիներս։ Ողջույն։ Լավ եք։ Այո։ Մենք ձեզ համար շատ հարցեր ենք պատրաստել, կուզենայինք ձեզ տալ ու դուք պատասխանեիք։ Այո, տվեք։ Հավատում եք ամանորյա հրաշքներին։ Իհարկե։ Իսկ ի՞նչ հրաշքի եք սպասում այս տարի։ Որ Ձմեռ պապիկը գա, մեզ նվերներ լի կտա։ Իսկ դու։ Որ բոլորը ուրախ լինեն։ Ապրենք։ Երեխաներ, եկեք մի դեպք պատկերացնենք։ Ամանորի գիշերը Ձմեռ պապը եկել է ձեր տուն ու ոչ մի նվեր իր հետ չի բերել։ Ի՞նչ կանեիք։ Ես կտխրեի։ Կտխրեիր։ Ինչու՞։ Որովհետև ես այդքան շատ էի սպասել, բայց ինքը նվեր չէր բերել։ Ահա։ Իսկ դու։ Ինձ կարևոր է Ձմեռ պապիկին տեսնելը։ Ապրես դու։ Նամակ գրել եք Ձմեռ պապիկին։ Այո։ Ի՞նչ եք ցանկացել։ Ես մեծ փափուկ խաղալիք։ Ես PlayStation 5։ Լավն էր, լավն էր։ Իսկ ի՞նչ կցանկանաք մեր հեռուստադիտողներին։ Որ իրանք միշտ ժպտան և հավատան ամանորյան հրաշքներին։ Որ ուրախ լինեն։ Նվերները կարևոր չեն։ Կարևոր է Նոր տարին։ Ապրես դու։ Դե եկեք միասին շնորհավորենք բոլորի ամանորն ու Սուրբ Ծնունդը։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ հավատում եք հրաշքներին։ Այո։ Այո։ Ես մի քիչ։ Դու մի քիչ, ինչու մի քիչ։ Որովհետև ես մտածում եմ, թե իրական ձմեռ պապ չկա։ Вот это поворот! О, какой поворот! Լավ, իսկ օրինակ դու ինչ հրաշքի ես սպասում այս տարի։ Ես այս տարի սպասում եմ, որ այս տարին պետք է խաղաղ անցնի։ Խաղաղ անցնի, ապրես դու։ Իսկ եթե ձմեռ պապը ձեզ հյուր գա, բայց առանց նվեր, ի՞նչ կասեք նրան։ Ես կնեղենայի։ Ես էլ։ Ես էլ կասեի, ինչու նվեր չես բերել։ Ի՞նչ է Սուրբ Ծնունդը ըստ ձեզ։ Իսկական ուրախություն։ Իսկական ուրախություն, ապրես դու։ Երեխաներ, իսկ դուք սիրում եք հյուր գնալ Նոր տարվան։ Այո։ Այո։ Իսկ ավելի շատ սիրում եք գնալ, թե որ ձեր տուն են գալիս։ Գնալ։ Գնալ։ Իսկ որ գնում եք չարաճճիություններ անում եք։ Ոչ։ Կարել ենք։ Իսկ ի՞նչ կմաղթեք մեր հեռուստադիտողներին։ Որ իրենց նոր տարին անցնի երջանիկ եւ խաղաղ։ Իսկ դու։ Որ պատերազմներ չլինեն։ Ապրեք դուք։ Շնորհավոր։ Սիրել, եթե ձմեռ պապը քեզ նվեր չբերեր, ի՞նչ կանեիր։ Ես կբռնեի նրա ձեռքից, կտանեի բոլոր լավ խանութները ու կստիպեի, որ առնի այն, ինչ ես կուզեմ։ Ամեն ինչ։ Ինչ համարձակ ես։ Ողջույն, սիրելիներս։ Ողջույն։ Ողջույն։ Լավ եք։ Այո։ Երեխաներ, մենք պատրաստել ենք ձեզ համար հարցեր։ Հավատում եք հրաշքներին։ Այո։ Այո։ Իսկ ինչ հրաշքների եք սպասում այս տարի։ Ձմեռ պապի գալը։ Ձմեռ պապի գալը։ Իսկ դու։ Որ տատիկս պապիկս Ռուսաստանից գան։ Ի՞նչ է ամանորը ըստ ձեզ։ Ինձ համար հազար տարվա։ Իսկ ինձ, որ ձմեռ պապը մեզ նվերներ է բերում։ Ահա։ Այն նվերներից խոսեցինք, հարցնեմ, դուք նամակ գրել եք ձմեռ պապիկին։ Դե չէ։ Դեռ ոչ, իսկ եթե գրելու լինեք, ի՞նչ կուզենայիք։ Շուն։ Շուն։ Ահա։ Իսկ ինչու շուն եւ օրինակ ոչ թե կատու։ Սիրում ես շուն։ Իսկ դու։ Ես սովետի վաղտվա ապարատ։ Հետաքրքիր է։ Իսկ ինչու են սովետի վաղտվա։ Որովհետև երբ որ նկարեցվի, ինքը միանգամից տվեք ու տա։ Ահա։ Որ նկարները մոտս ունենամ։ Եկեք պատկերացնենք հակառակ իրավիճակը։ Ձմեռ պապը եկել է ձեզ հյուր ու նվեր չի բերել։ Ի՞նչ կանեք։ Կասեմ ոչինչ, մյուս տարի կբերես։ Սրամիտ էր։ Իսկ դու։ Ոչինչ, մյուս տարի կբերես, բայց ինչու չբերեցիր այս տարի։ Պարզ է։ Իսկ ի՞նչ կցանկանաք մեր հեռուստադիտողներին։ Ես նրանց ուրախություն, երջանկություն, բարի ամանոր։ Ինձ էլ լավ սովորեն եւ մայրիկին եւ հայրիկին լսեն։ Ապրեք դուք։ Դե եկեք միասին շնորհավորենք բոլորի ամանորն ու Սուրբ Ծնունդը։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Երեխաներ, դուք հավատում եք հրաշքներին։ Այո։ Այո, իսկ ի՞նչ հրաշքի եք սպասում այս տարի։ Սպասում ենք ձմեռ պապին։ Իսկ ամանորին օգնում եք մայրիկին։ Այո։ Ի՞նչ եք անում։ Ես օգնում եմ մայրիկիս, սեղանն եմ դնում եւ կողքից մի քիչ ուտում եմ։ Ես էլ եմ սիրում ուտել մի քիչ։ Իսկ ըստ ձեզ, ի՞նչ է Սուրբ Ծնունդը։ Տոն։ Տոն։ Ուրախ օր։ Ուրախ օր, պարզ է։ Սիրում եք հյուր գնալ։ Այո։ Իսկ ավելի շատ հյուր գնալ, թե որ հյուրեր են գալիս։ Երկուսն էլ։ Իսկ չարաճճիություն անում եք այնտեղ։ Մի քիչ։ Մի քիչ։ Մեկ-մեկ։ Իսկ մայրիկը բարկանում է ձեզ վրա, որ չարաճճիություններ եք անում։ Ոչ, մի քիչ։ Մի քիչ։ Դե ի՞նչ կցանկանաք մեր հեռուստադիտողներին։ Լավ օր։ Լավ օր։ Ուրախ նշեն Նոր տարին։ Թող ուրախ նշեն Նոր տարին։ Դե եկեք բոլորով շնորհավորենք Ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Ըստ ձեզ, ի՞նչ է Ամանորը։ Ամանորը դա հեքիաթային մի պատմություն է, որ բոլոր երեխաները նվերներ են ստանում, ուրախանում են և բոլոր երեխաները դուրս են գալիս, խաղում են ձյուն, դա հեքիաթային մի պատմություն է։ Իսկ դու։ Ես ամանորյա հրաշք է, որը սկսվում է նոր տարին, նոր երազանքներ, նոր երջանկություն։ Ահա։ Այ, օրինակ, դու ասացիր նվերներ։ Դու ի՞նչ ես ուզել Ձմեռ պապիկից։ Ես էլ չեմ մտածել։ Չես մտածել։ Իսկ դու։ Ես էլ ոչ գրել եմ, ոչ մտածել։ Հա։ Երեխաներ, ըստ ձեզ, ի՞նչ է հրաշքը։ Հրաշքը դա մի բան է, որ բոլորի երազանքը կատարվում է, իրենց ուզած բանը։ Երեխաներ, եկեք պատկերացնենք իրավիճակ, Ձմեռ պապիկը ձեզ հյուր է եկել, բայց առանց նվերի։ Ի՞նչ կանեք։ Ես Ձմեռ պապին կհյուրասիրեի։ Ի՞նչ կհյուրասիրեիր։ Քաղցրավենիք։ Քաղցրավենիք։ Եվ թեյ։ Դե, Ի՞նչ կանեք։ քանի որ Ձմեռ պապը չբերի, մեր ծնողները կբերեն։ Ահա, լավ տարբերակ է, չէ՞։ Հետաքրքիր է։ Ի՞նչ կմաղթեք մեր հեռուստադիտողներին։ Եվ մեր հեռուստադիտողներին կմաղթեմ հույս, հավատ և սեր։ Ապրես դու։ Իսկ ես կմաղթեմ ձեզ լավ ամանոր։ Շատ լավ, դե բոլորով շնորհավորում ենք ձեր ամանորը և Սուրբ Ծնունդը։ Երեխաները հետաքրքիր են պատասխանում մեր հարցերին։ Ահա, դե ես էլ քեզ հետաքրքիր հարցեր տալու համար նվիրում եմ մանրարին։ Քեզ էլ երեխաներին զվարճացնելու համար նվիրում եմ իմ մանդարինի կեսը։ Երեխաներ, հավատում եք հրաշքներին։ Այո։ Այո, իսկ ի՞նչ հրաշքներ եք սպասում այս տարի։ Որ Ձմեռ պապի հետ հավասար դուք եք գա։ Իսկ եթե Ձմեռ պապը ձեզ հյուր գա, բայց առանց նվեր, ի՞նչ կասեք նրան։ Կարևոր է, որ եկել ես։ Իսկ դու։ Որտեղ է իմ նվերը։ Ո՞րն է ձեր սիրած ուտեստը ամանորյա։ A few moments later. 2,000 years later. One eternity later. Սալատ է։ Իսկ քոնը։ Բլինչիկը։ Իսկ ի՞նչ կցանկանաք մեր հեռուստադիտողներին։ Որ ամանորը լավ անցնի։ Որ տարին շուտ անցնի։ Տարին շուտ ավարտվի։ Դե, եկեք շնորհավորենք մեր հեռուստադիտողների ամանորը և Սուրբ Ծնունդը։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Երեխաներ, իսկ դուք հավատում եք հրաշքներին։ Այո։ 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 Ահա, իսկ ի՞նչ հրաշքների եք սպասում այս տարի։ Որ հայտնի դերասան կդառնամ։ Օ, իսկ դու։ Որ շունս թափնեմ։ Ձագ։ Հետաքրքիր է։ Իսկ դուք Ձմեռ պապիկին նամակ գրել եք։ Այո։ Ի՞նչ եք ցանկացել։ Ինչ եմ ցանկացել։ Գրատախտակ։ Գրատախտակ։ Ինչի համար։ Որ խաղեր խաղամ գրատախտակով։ Հասկացա։ Իսկ դու։ Խաղալիք։ Ինչ խաղալիք։ Գուջիցու։ Դա ի՞նչ է։ Խաղալիք։ Լավ։ Իսկ ըստ ձեզ, ի՞նչ է Սուրբ Ծնունդը։ Սուրբ Ծնունդը Քրիստոսի ծնունդն է։ Ապրես։ Իսկ դու ուրիշ պատասխան ունես։ Չէ։ Լավ։ Երեխաներ, իսկ պատկերացրեք, եթե հանկարծ Ձմեռ պապը գա ձեր տուն Նոր տարվա գիշերը և ոչ մի նվեր չբերի իր հետ, ի՞նչ կանեք։ Ձմեռ պապի հետ կպարենք։ Լավ։ Կջղայնանամ և տոնածառը կկոտրեմ։ Ես համաձայն եմ։ Լավ։ Իսկ դուք տանը օգնում եք ձեր մայրիկներին։ Այո։ Այո, ի՞նչ ես անում։ Ջղայնացնում։ Ես էլ։ Լավ, իսկ դու օգնում ես սեղանը գցի, թե մի փոքր ուտում ես։ Օգնելու փոխարեն։ Ուտում ես։ Լավ, լավ։ Երեխաներ, իսկ ի՞նչ կմաղթեք ամանորին մեր հեռուստադիտողներին։ Կմաղթեմ բոլոր երազանքների իրականացում բոլոր երեխաներին։ Իսկ դու։ Աշխարհի ամենաբոլոր, ամենալավ բաները։ Շատ լավ։ Դե եկեք բոլորով շնորհավորենք մեր հանդիսատեսի Ամանորը եւ Սուրբ Ծնունդը եւ դիմավորենք մեր մյուս հյուրերին։ Դե ինչ։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Երեխաներ, իսկ դուք հավատում եք հրաշքներին։ Այո։ Ինչ է Ամանորը ըստ ձեզ։ Ամանորը տոն է։ Ամանորը տոն է։ Իսկ ձեզ համար։ Զվարճալի օր է։ Զվարճալի օր։ Դուք օգնում եք ձեր ծնողներին Ամանորի գիշերը։ Այո։ Իսկ ինչ եք անում։ Սեղան ենք դնում։ Սեղան եք դնում։ Ահա։ Նրան օգնում ենք ափսեները սրբում։ Ափսեներն եք սրբում։ Իսկ դու։ Օրինակ, ես սիրում եմ ուտեստները ուտել։ Ես ավելի շատ խանգարում եմ։ Իսկ դու։ Միգուցե տոնածառը զարդարել։ Հա։ Ահա։ Գտանք։ Գտանք։ Իսկ դուք սիրում եք հյուր գնալ Ամանորին։ Այո։ Այո։ Իսկ ինչպե՞ս եք անցնում ձեր օրը։ Պարում եք, խաղում եք, ինչ երգ եք լսում։ Բոլորը։ Բոլորը։ Նամակ գրել եք Ձմեռ պապիկին։ Այո։ Այո։ Ինչ եք ուզել։ Ես հեծանիվ։ Հեծանիվ, ըհը։ Իսկ դուք։ Օրինակ, գեղեցիկ տիկնիկ չեք ուզել։ Ես մեծ տիկնիկ եմ ուզել Էլիզա և Աննայի։ Օհո, ֆիլմի հերոսներից։ Իսկ դու։ Նկարչության բլոկնոտ։ Նկարչության բլոկնոտ։ Երեխաներ, եկեք պատկերացնենք, Ձմեռ պապիկը եկել է ձեզ հյուր, բայց առանց նվեր։ Ի՞նչ կանեք։ Նրա համար կերգենք և կարտասանենք։ Լավ, եկեք բոլորով մի երգ երգենք։ Օրինակ, ո՞րը կուզենաք երգել։ Գնա։ Դինգ դոնգ, ծաղկան երկնքում, դինգ դոնգ, աստղերն են ժպտում։ Դինգ դոնգ, դինգ, երկինքն է աստղալից, դուք ժպտում եք մեզ հեռվից։ Դինգ դոնգ, դինգ, երկինքն է աստղալից, դուք ժպտում եք մեզ հեռվից։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Երեխաներ, իսկ դուք հավատում եք Ամանորի հրաշքներին։ Այո, քանի որ Ամանորը շատ հրաշքներով լի է և միգուցե նաև բերում է երջանկություն բոլորին։ Ահա, իսկ դու։ Ամանորը հրաշքներ է գործում և երեխաների ուրախացնում է, բոլոր երեխաներին։ Ահա, ասում եք, իսկ ինչ հրաշքներ եք սպասում դուք։ Երբ որ զանգերը կխփվի և բոլորը երջանիկ միախմբված կշնորհավորեն միմյանց։ Ապրես, իսկ Երբ դու։ որ մեկն ու մեկը մյուսին երջանկություն կմաղթի։ Շատ ապրեք դուք։ Երեխաներ, իսկ նախքան Ամանորը մայրիկին օգնում եք։ Ես այո։ Այո, ինչ եք Ինչ անում։ եք անում։ Նրան օգնում ենք սեղան գցելու հարցերով, տանը հավաքելու հարցերով։ Հա, դու չպատասխանեցիր, դու օգնում ես։ Ես էլ եմ օգնում, որովհետև հասկանում եմ, որ Ամանորին շատ բարդ է, մեծ ծանր աշխատանք։ Ինչ եք անում։ Սեղան եք գցում։ Այո։ Ապրեք դուք։ Իսկ ես սիրում եմ ուտել։ Երեխաներ, նամակ գրել եք, չէ՞, Ձմեռ պապիկին։ Այո։ Այո։ Ինչ եք ցանկացել։ Ոչինչ։ Ոչինչ։ Նամակի մեջ ոչ մի, միայն ձեր անուն ազգանունն եք գրել։ Ես նամակ չեմ գրել։ Ահա, պարզ է։ Դուք էլ չեք գրել։ Լավ, մենք միասին կգրենք հետո։ Իսկ եթե Ձմեռ պապը ձեզ հյուր գա, բայց նվեր չբերի, ի՞նչ կասեք նրան։ Ես չեմ տխրի, քանի որ դա ցանկություն է նաև և միայն նվերը չի, որ կարող է մարդուն երջանիկ և ուրախ դարձնել։ Ապրես։ Ես համաձայն եմ Նատալիի հետ։ Ահա։ Իսկ դուք սիրում եք հյուր գնել։ Ես ոչ։ Չեք սիրում։ Ոչ։ Իսկ որ ձեզ են հյուր գալիս։ Այո, ես էլ սիրում Այո։ Իսկ ինչու չեք սիրում, որ հյուր եք գնում։ Դե Անընդհատ գնում գալիս եք, հա։ Անընդհատ գնում գալիս ենք։ Իսկ երբ որ տունն է հյուր գալիս, ավելի ջերմ է։ Երեխաներ, իսկ ձեր սիրած ուտելիքը ո՞րն է ամանորյա։ Տոլման։ Տոլման։ նրբաբլիթներ։ Նրբաբլիթները ապրես դու։ Դե եկեք շնորհավորենք մեր հեռուստադիտողների Ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Ես քեզ համար պատրաստել եմ նվեր։ Վստահ եմ, քեզ դուր կգա։ Շնորհակալություն։ Ես էլ քեզ համար եմ պատրաստել նվեր, յուրահատուկ արտակարգ նվեր է։ Կարմիր։ Հատուկ քեզ համար։ Իսկ ինչպես կարող եմ բացել։ Հենց դրանում է հետաքրքրությունը, դա նվեր է, բայց չի բացվում։ Չբացվող նվեր։ Այո։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, դիմավորենք մեր հաջորդ հյուրին։ Էլֆեր, որտե՞ղ եք։ Նրանք մեզ հրավիրեցին, բայց նրանք չկան։ Կուկու։ Ողջույն։ Ողջույն, երեխաներ։ Ողջույն։ Եկեք, եկեք նստենք։ Ինչպե՞ս եք։ Հիանալի։ Իսկ դուք։ Լավ։ Լավ։ Երեխաներ, մենք մի փոքր ուշացանք, բայց կասեք, ըստ ձեզ ինչ է Ամանորը։ Երջանկություն եւ մի մեծ հրաշք։ Օ, շատ, իսկ քո համար։ Ուրախություն։ Լավ։ Երեխաներ, իսկ Նոր տարվա գիշերը դուք օգնում եք ձեր մայրիկներին, հայրիկներին։ Այո։ Ինչո՞վ։ Երբ որ մայրիկը ինձ խնդրում է, որ ես ամանները սրբեմ կամ լվացնեմ, ես լվացնում եմ մեծ հաճույքով։ Իսկ դու։ Օգնում եմ ճաշ պատրաստել։ Ապրես, իսկ ես օրինակ սիրում եմ այդ ճաշերը ուտել։ Երեխաներ, եկեք պատկերացնենք իրավիճակ, Ձմեռ պապիկը եկել է ձեզ մոտ, բայց առանց նվեր։ Ի՞նչ կանեք։ Կասենք, որ նվերը կարևոր չի։ Այո։ Այո, կնեղանամ։ Կնեղանաս։ Իսկ դուք նամակ գրել եք Ձմեռ պապիկին։ Այո։ Հա, ի՞նչ եք ուզել։ Գումար։ Գումար։ Ինչ համար։ Իմ հեծանիվս վերանորոգելու համար։ Իսկ դու։ Դրամա ու ռոլիկ։ Լավ։ Իսկ ի՞նչ է Սուրբ Ծնունդը։ Հիսուսի ծնունդը։ Իսկ դու։ Հիսուսի ծնունդը։ Էլի Հիսուսի ծնունդը։ Ապրեք։ Իսկ ի՞նչ կցանկանաք մեր հեռուստադիտողներին։ Երջանկություն եւ բարություն։ Ահա։ Ուրախություն։ Շատ լավ։ Դե եկեք շնորհավորենք Ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Ահա, ավարտին է մոտենում 2025 թվականը։ Գալիք տարին եկեք դիմավորենք մաքրված մտքով եւ մաքրված սրտով։ Թող նոր տարին լցվի ջերմ պահերով, մեծ հաջողություններով եւ ժպիտներով։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ